ազգային ժողովի մեծարգո նախագահ հարգելի գործընկերներ, որպես Հայաստանի Հանրապետության Սփյուռքի երկրորդ նախարար եւ ազգային ժողովի Սփյուռքի հարցերի մշտական հանձնաժողովի գործող նախագահ, կոչով ցանկանում եմ դիմել Սփյուռքի մեր հայրենակիցներին։ Արդեն որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ մենք միայնակ դիմակայում ենք երկու երկրների բանակներին։ Հետևաբար հարց է առաջանում, թե որն է լինելու այս պատերազմում, սրբազան այս կռվում հաղթանակ տանելու գրավականը։ Կարծում եմ, 10 միլիոն հայ մարդու համահայկական համատարած մասնակցայնությունը այս պատերազմին։ Սիրելի հայրենակիցներ, անկախ այն հանգամանքից, աշխարհի որ երկրում եք, որ ծայրում եք ապրում, անկախ այն հանգամանքից, ազգանվան ձեր վերջին 3 տարերը յանեն թե ոչ, եթե դուք ձեզ համարում եք հայ մարդ, ապա պետք է ձեզնից յուրաքանչյուրը լինի առաջնորդ այս պատերազմում։ Սիրելի հայրենակիցներ, եթե մտադիր եք գալ Հայաստան, կանգնել զինվորի կողքին, լինել թիկունքում, ապա գտեք ճանապարհ եւ եկեք։ Մենք ձեր կարիքը ունենք։ Եթե ինչ-ինչ պատճառներով ցանկանում եք մնալ ձեր բնակության վայրերում, բայց մասնակիցը լինել այս պատերազմի, ապա տեղերում, ձեր երկրներում կարող եք լինել առաջնորդ այս պատերազմի։ Եթե մտադիր եք նյութական օժանդակություն ուղարկել, ապա կարող եք օգտագործել Հայաստան համահայկական հիմնադրամի հաշվեհամարը։ Եթե ուզում եք աշխարհին ներկայացնել իրողությունը եւ ճշմարտությունը, համոզելու, որ մեր պայքարը ու կռիվը ազնիվ է եւ արդար եւ ճշմարիտ, ապա լծվեք այդ գործին։ 10 միլիոն հայ մարդու ամենօրյա օրակարգում պետք է լինի այս պատերազմը։ Մենք որպես համաշխարհային ազգ պետք է հստակ գիտակցենք, որ սա բոլորովին այլ տեսակի պատերազմ է, բոլորովին այլ տեսակի թշնամուդ է։ Հետևաբար հաղթելու միակ ճանապարհը եւ միակ գրավականը, ինչպես ասում են, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Եվ ուրեմն կոչ եմ անում համահայկական մեր ներուժին համախմբվել, դառնալ միասնական մեկ սրբազան նպատակի շուրջ։ Այն է վերջնական հաղթանակի հասցնել այն սրբազան գործը, որ մեր ավագ սերունդը տվել է մեզ, պատվիրակել է մեզ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։